Ինչ արտաքին քաղաքականություն պիտի որդեգրի Հայաստանը, որ ճանապարով պիտի գնա մեր երկիրը, որպեսզի դուրս գա ստեղծված լարված իրավիճակից, եւ ի վերջո որն է Հայաստանի նոր քաղաքական վեկտորը։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրից մինչեւ արտաքին քաղաքականության փոփոխություն, Հայաստանի առաջ ծառացած լրջագույն մարտահրավերների լուծման տարբերակներն առաջարկելու ու իրենց խոսքն ասելու են եկել Հայաստանի եւ Արցախի նախկին արտգործնախարարներն ու ոլորտի այլ ներկայացուցիչները։ Դիվանագետները հավաքվել ու ստեղծել են դիվանագետների համահայկական խորհուրդը, միավորելով մասնագիտական փորձն ու ճկուն միտքը, հանրությանը ներկայացնելու են իրենց պատկերացումներն ապագայի Հայաստանի վերաբերյալ։ Հայ ժողովրդին համոզել են, թե ստեղծված իրավիճակում միակ այլընտրանքը պատերազմն է։ Սակայն դիվանագետներն ունեն իրենց օրակարգն ու այլընտրանքային ճանապարհները, այսպես են ասում հավաքվածները։ Ըստ նրանց, Հայաստանը պիտի փոխի իր արտաքին քաղաքականությունը։ Եթե փոխվի արտաքին քաղաքականությունը, կփոխվի նաև ստեղծված ճգնաժամային իրավիճակը։ Յուրաքանչյուր դերակատար, որը շարգրված է այս տարածաշրջանում, նախ եւ առաջ հետապնդում է իր սեփական շահերը, շատ անգամ պատետավորելով դրանք գեղեցիկ հայտարարությունների մեջ։ Բայց մենք է պետք է առաջնորդվենք միմիայն մեր շահերով, միակողմանի զիջումները, նույնիսկ համաձայնեցված սահմանը, եւ դա հաստատվել է նաեւ Հայաստանի իշխանությունների կողմից, չեն ապավելու ոչ անվտանգությունը, ոչ կայունությունը։ Խաղաղության կհասնենք այն ժամանակ, երբ որ Հայաստանը կվերականգնվի, կգտնի իր մեջ ուժ և կդառնա այն հակաուժը, որը կբալանսավորի մեր հակառակորդի ճշնամական և ծավալապաշտական ձգտումները։ Այս գործանարար զարգացումները կանխելու համար անհրաժեշտ է ճիշտ դիվանագիտական ռազմավարություն մշակել ու ներկայացնել հանրությանը։ Այնինչ առաջարկում են դիվանագետները, եւս մեկ հարթակ ստեղծելն է, ոչ թե քննադատելու կամ ցույց տալու տեղի ունեցող սխալները, այլ շեշտել ու ստեղծված իրավիճակից դուրս գալու ճանապարհը դիվանագիտական ասպարեզում։ Սակայն այստեղ դիվանագետներին լայն հանրության աջակցությունն է անհրաժեշտ։ Ամենալավ ռազմավարության եւ խորը մտածված արտաքին քաղաքականության պարագայում, եթե չկա լայն հանրության աջակցությունը, այդ քաղաքականությունը չի կարող արդյունավետ եւ հաջողակ լինել, ընդգծում են նրանք։ Իշխանությունը ոչ միայն չի փոխելու իր դիրքորոշումը, այլ շատ ավելի պիտի սաստկացնի, երբ որ չարժանանա արժանի դիմադրողականության։ Այո, իրավական մասով արձանագրությունը հնարավոր է չեղարկել, ցանկացած ստորագրություն հնարավոր է հետ կանչել, բայց պարզ մի ֆորմուլա կա, չէ՞, եթե բանակցողը չփոխվի եւ ինքը որևէ ձևով չի ցույց տալիս, որ ինքը նույնիսկ պատրաստվում է ինչ որ տեղ ընկրկել, ինչ որ տեղ կանգնեցնել, դանդաղեցնել եւ այլն, շատ ավելի ագրեսիվ, հա, եթե կուզեք այդ բառը օգտագործեմ, վաբանկ է գնում։ Տավուշի գյուղերը թշնամուն հանձնելու խնդիրը կանխելու ճանապարհ կա, դրան հասնելու համար միայն քաղաքական կամքի անհրաժեշտ։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյանը վստահ է, եթե իշխանությունները համապատասխան քաղաքական կամք եւ ցանկություն ունենան, կկանխվեն վատագույն սցենարները։ Շատ դասական բան կա երևի համաշխարհային քաղաքականության մեջ։ Եթե դու դա չես կարողանում անել, դու պիտի հեռանաս։ Եթե դու չես կարողանում քո ներկայացրած ծրագիրը նույնիսկ կոչիտեմ նախընտրական, կառավարության, որևէ նույնիսկ տարիներով ծրագիրը, դու մի բան գրում ես ժողովրդին ներկայացնում, բայց իրականության մեջ գործ ունես բոլորովին այլ հակառակ իրավիճակի հետ։ Ես վստահ եմ, որ սա հենց այդ պատճառով էլ հերթով է արվում մաս-մաս այդ սալամի սկզբունքով, որպեսզի ժողովրդի այս դիմադրողականությունը միանգամից չարձագանքի։ Հստակ իմանալ սեփական նպատակները, հասկանալ նաև թշնամու նպատակներն ու դրանց հասնելու միջոցները եւ հակադրել դրանք։ Ահա սա է դիվանագետների առաջարկած բանաձևը, որով էլ կյանքի կկոչվեն իրենց նպատակները։ Եվ բացի այդ, դիվանագետները համոզված են, հասարակության վրա կա ներքին ճնշում։ Ճնշում կա նաև թշնամու եւ ինչ որ չափով էլ միջազգային հանրության կողմից։ Գնալ միակողմանի զիջման, փորձել այդ զիջումով կարողություն կամ խաղաղություն բերել այս կամ այն տարածաշրջանում, լոկալիզացիաներ այս կամ այն տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները, մասնավորապես եթե դեպքում խոսքը վերաբերում է Տավուշին, սա հեռանկար չունի, որովհետև նույն Տավուշը ինքը միայն Տավուշ չէ և մեկ անգամ չէ, որ խոսել ենք, սա վերաբերում է ամբողջ Հայաստանին, թե մայրաքաղաքին, թե մնացած քաղաքին,
եւ սա կարծեմ թե նաեւ մեր արժանապատվության հարցն է։ Մեր երկրի անկախացումից հետո հայ-ռուսական հարաբերությունները գտնվում են աննախադեպ ճգնաժամային փուլում, արձանագրում են դիվանագետները։ Ստեղծված իրավիճակում ըստ մասնագետների փայլուն կերպով օգտվում է թուրք-ադրբեջանական տանդեմը։ Հավաքական արևմուտքից հնչող հայտարարություններն էլ զուտ խոսքեր են ասելու համար, եւ ստեղծված հակառուսական տրամադրությունների համատեքստում վերջապես ով է Հայաստանի դաշնակիցը։ Առաջին նախապայմանը այն է, որ մեր դաշնակիցը պետք է լինենք մենք։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։